Ողջույն սիրելիներս, ձեռք եմ բերել պարֆյումերային ջուր կանանց համար Beauty Cafe շարքին պատկանող այս չերին, որ Faberlic ֆիրման է թողարկում։ Ասեմ, որ չի պատկերացնում, որ ինքը այսքան էլեգանտ բույր կարող է լինել 31-12 արտիկուլով, երբ հայտնվում է նա, շրջապատող աշխարհը դառնում է ավելի պայծառ։ Ամենասովորական օրը վերածվում է նրբագեղ հաճույքներով լի տոնի։ Նրա հետ յուրաքանչյուր ակնթարթ անմոռանալի է։ Նա զարդարում է կյանքը ինչպես բալը տորթի վրա։ Նա նկարի կատարելությունն է վերջին շտրիխի։ Ուղղությունը արևային, ուրեմն արևելյան, մրգային, համադամային բույր, թող հասած բալի նոտաները նուշի և շաքար եղեգի գայթակղիչ ակորդներով պարուրեն ձեզ նուրբ քաղցրության գրավիչ ամպով, զգացեք ինչպես են մշուշում սամբակը, հասմիկը, բալը և սալորը միահյուսվում վայելելով ձոնը։ Տոնկա հատիկների, վանիլինի և ճանդանի տաք շլեյֆը թողնում է բացարձակ երջանկության նրբաճաշակետ համ։ Վերի նոտաներն են նուշ, բալ, շաքար, եղեգ, սրտի նոտաները բալ, սալոր, հասմիկ, սամբակ, հիմնական նոտաներն են տոնկա հատիկներ, վանիլինի պատիժներ և ճանդան։ Ահա։ Ես ուղղակի հիացած եմ այս բույրով, ասեմ, որ այն շատ երկարակյաց է, այն երկար կմնա։ Մի կողմից ինքը թունդ բույր է, որպես բալի, հա, մի թեթև ծանրություն ունի, բայց մի կողմից ինքը բացվում է և շատ նուրբ է դառնում։ Չէի պատկերացնում իսկապես, որ այն իմ սիրելիներից կդառնա։ Լինք կտեղադրեմ նկարագրության բաժնում, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի ձեզ համար էլ ավելի հետաքրքիր վիդեոներ տեղադրեմ։ Առայժմ։